Այո, թե ոչ, ռեալիթի շոուի ներկայացուցիչներն այսօր Լոռու մարզում են։ Հիշեցնենք, որ նրանք եկել են Շիրակի մարզից և 1.5 օր կանցկացնեն Լոռու մարզկենտրոն Վանաձորում։ Նախագծի 13-րդ օրը հյուսիսային ճակատ մեկնած ԱՅՈ-ի ոչի երեքական ներկայացուցիչ իր հռետորական տաղանդն ու համոզելու արվեստը գործի դրեց Լոռու մարզկենտրոնում, որն ի դեպ ծրագրի ներկայացուցիչների 24-րդ կանգառն էր։ Նկարահանումները մեկնարկել էին Արագածոտնի մարզի Ուշի համայնքից անցել Շիրակի մարզով։ ԱՅՈ-ի ու ոչի ճակատանինների Վանաձորյան այցի առաջին կանգառը հորովել երկի պարի համույթի փորձասենյակում էր։ Նախյուրերը ներկայացրին իրենց այցի նպատակը, ապա իրենց դիրքորոշումները սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ։ Մեջբերվեցին սահմանադրական փոփոխությունների տեղեկագրի որոշկետեր, տրվեցին պարզաբանումներ ու մեկնաբանություններ։ Հանդիպման ընթացքում խոսվեց սահմանադրական կարգավորումների երկիմաստությանը, երկրի տարածքային ամբողջականությանը վերաբերող հարցերի շուրջ։ Քննարկվեցին նաև ընտանիքի սահմանադրական ձևակերպմանը, անվճար բարձրագույն կրթություն ստանալու իրավունքին, կենսաթոշակային համակարգին առնչվող, ինչպես նաև հայ առաքելական եկեղեցու հետ պետության հարաբերությունները կարգավորող կետերը։ Իմ հարցը ուղղված էր տարածքային ամբողջականության խնդրին, որովհետև հոդվածի վերաբերյալ բավականին հակասություններ կան։ Պատասխանները լսեցի, բայց դեռ վերլուծելու համար որոշակի ժամանակ է ինձ պետք, որովհետև դեռ մտածելու բաներ կան։ Ամեն դեպքում կարծում եմ ժամանակ կա մտածելու մինչև դեկտեմբերի 6-ը, և դեռ բոլորս կկարողանանք կայացնել այն որոշումը, որը ավելի կնպաստի մեր երկրի զարգացմանը, որովհետև բոլորիս նպատակը վերջիվերջո դա է։ Կառավարման մոդելի փոփոխության մանրամասները քննարկելուց հետո կողմերը եկան այն եզրահանգման, որ տարակարծությունները վերանում են միայն ձեռք-ձեռքի տալով, այս անգամ ազգային պարի շուրջ։ Հովելցիների հետ պարելուց հետո ԱՅՈ-ի ու ոչի ճակատայինները շարժվեցին դեպի Ալբերտ Ազարյանի անվան համալիր մարզադպրոց, որտեղ էլ շարունակվեց կողմերի քարոշչությունը։ Այստեղ ևս անդրադարձ կատարվեց Վանաձորի ու վանաձորցու խնդիրներին, որոնց լուծումը որոշ բանախոսներ փորձեցին կապել սահմանադրության փոփոխությունների հետ։ Մյուս կողմից հակադարձեցին ասելով, թե գործող սահմանադրությամբ էլ կարելի է լուծում գտնել, և այսպես շարունակ։ Բանախոսների հաջորդ կանգառ Նորվեգ երկրորդ հատվածում Արցախ Պուրակում էր, որտեղ քննարկումներն արդեն առավել բուրն ու սերտ մթնոլորտում էին տեղի ունենում։ Երբ զարգացումներն արդեն բանավեճի էին հասնում, ժամանեց շախմատի աշխարհի չեմպիոն Տիգրան Պետրոսյանը։ Գրքերը հանդարտել, սակայն այնքան էլ չհաջողվեց։ Փոխարենը մյուսին չզիջող պայքար էլ սկսվեց շախմատի 4 տախտակների մոտ։ Ռեալիթի նախագծի ներկայացուցիչներն այնուհետ հանդիպում ունեցան Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու համանուն երգչախմբի անդամների հետ, հետո էլ այցելեցին արվեստանոց։ Օրակարգը, սակայն, եզրափակվելու էր միայն ժամը 11-ին։ Վանաձորից հետո նախագծի անդամները դեռ մի քանի օր կլինեն Լոռու մարզում, ապա հաջորդող 10 օրերի ընթացքում կմեկնեն Տավուշ ու Գեղարքունիք։ Լոռու մարզի համայնքային հանդիպումների օրերի մասին լրացուցիչ կտեղեկացնենք։ Հերմինե Յավերյան, Արենավաքյան, Մոլորակ։